Մոխրոտի երազները հերոստա սերիալում Անժելան ոչ մի կերպ չի հանգստանում և անընդհատ փորձում է մի կրակոցով երկու նապաստակ սպանել։ Նա կրկին գնում է Էլայի մոտ հանրակացարան, որպեսզի խնդրի վերադառնալ տուն։ Այդ քայլով նա ցանկանում է արժանանալ Ղևոնդի կողմից մեծարմանը, որպեսզի ինքը ամուսնու աչքին բարձրանա և ամուսինը վերջապես համաձայնի Վիվիենի համար ավտոմեքենա գնել։ Մյուս կողմից էլ նա ցանկանում է Էլայի տեսքով իր տուն բերել հավաքարարի, աղախնի, ծառայի, սակայն Էլան հանձնվողներից չէ, նա ամեն կերպ պայքարում է Անժելայի ու նրա խրտվիլակ ամուսնու դեմ, իսկ Ղևոնդը չի հասկանում, թե այդ ինչ շրջադարձ է տեղի ունեցել, որ Անժելան ցանկանում է Էլային բերել իրենց տուն։ Սակայն այս ամենը մի կողմ դրած, քանի դեռ Անժելան փորձում է բարեկեցիկ և ուրախ կյանք ստեղծել իր և իր դուստրերի համար, այդ ընթացքում նրա անառակ որդին գողություն է անում և օտար մարդու մեքենայի վրայից պոկում տանում է լուսարձակը, քիչ անց էլ տանում այն տալիս է արդեն չափահաս հանցագործ մարդկանց, ում վրա էլ նա աշխատում է։ Այսպիսով ավելի լավ կլիներ, որ Անժելան զբաղվեր իր որդու դաստիարակությամբ, այլ ոչ թե անվճար աղախին փնտրեր իր դուստրերի համար։ Սակայն լավ է, որ Էլան նրան արժանի պատասխան է տալիս, ամեն ինչում նրան է մեղադրում, ասում է, որ նրա պատճառով է հայրը իրենց թողել ու հեռացել տանից։ Անժելան էլ պատասխանում է, որ չէ, որ ինքը չի ասել Ղևոնդին, գնա սպանիր կնոջդ, այ այստեղ արդեն կրքերը թեժանում են։ Անժելան ինքն իր բերանով է խոստովանում, որ ամուսինն է սպանել Էլայի մորը։ Էլան էլ զարմանքից ապշում է ու չի հավատում իր լսածին։ Այստեղ Անժելան փորձում է փոխել իր ասածը, մի կերպ տակից դուրս գալ, սակայն չի ստացվում։ Բանիկն ու իր ընկերն էլ բացում են կահույքի խանութ սրահ, ավելի ճիշտ բացման պաշտոնական արարողությունն իրականացնում է Ազատ պապիկը, սակայն նա իր խոսքում նշում է, որ այդքան էլ ուրախ չի այդ խանութի համար, որ ուրախանալու առիթ չկա։ Իսկ այդ տեսարանին ներկա են բազմաթիվ մարդիկ և հյուրեր։ Այստեղ Վանիկը հունից դուրս է գալիս, չգիտի ինչ անի, բայց գիտի, որ ելք չունի, պետք է ամեն ինչ կուլ տա ու արհեստական ժպտա։ Հենց այդպես էլ անում է, սակայն այսօրվանից նրա մոտ ևս մեկ պատճառ է ավելանում Ազատ Վանիկիչին սպանելու համար։ Իսկ այս ընթացքում Ազատ պապիկի տուն են մտնում դիմակավոր անծանոթ մարդիկ և ինչ-որ բան փնտրում։ Ամենայն հավանականությամբ դրանք Վանիկի մարդիկ են, որ ցանկանում են կտակ կամ ինչ-որ փաստաթուղթ գտնել Ազատ պապիկի ունեցվածքի մասին։ Հարգելի հետևորդներ, արդյոք Անժելային կհաջողվի Էլային տանել իր տուն։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։